Եթերում հերթապան մաս հաղորդաշարի կիրակնօրյա թողարկումն է, բարի երեկո, հաղորդման մեջ տեղի գտած նյութերը նախ ամփոփ տեսաշարով։ Կասկածյալի հետևից սուպերմարկետ մտած ոստիկանները ֆիզիկապես պատրաստված էին ու արագ։ Սուպերմարկետում վնասազերծվեց եւ առավոտյան ժամը 5-ին ավազակային հարցակում կատարելու կասկածանքով բերմայի ենթարկվեց Արմեն Ավաքյանը։ Հայաստանում զենքի զանգվածային կիրառման դեպքեր բարեբախտաբար չունենք, իսկ այլ իրավիճակներում ապօրինի զենքի օգտագործման դեպքերը գրեթե 100%-ով բացահայտվում են։ Մեկ շաբաթյա զորավարժությունները ցույց տվեցին, որ ոստիկանության զորքերի զորամասերում ընթացող բարեփոխումներն ուղեկցվում են ծառայողների մարտավարամասնագիտական մակարդակի կատարելագործման ուղված աշխատանքներով։ Ցավոք մեկ անգամ էլ համոզվեցինք, որ հանցագործն ու հանցագործությունը գաղափարազուրկ կատեգորիաներ են։ Ապրիլի 24-ի օպերատիվ հաղորդումների ամփոփագիրը գրեթե նույն հաստությունն ուներ, ինչ մյուս օրերինը։ Ապրիլի 24-ը նոր էր սկսվել, գիշերվա 2:50 էր, երբ ահազանգ ստացվեց 1:02 ծառայություն, ավազակային հարցակում էր կատարվել։ Ահազանգն անմիջապես փոխանցվեց ոստիկանության նոր-նորքի բաժին, այստեղից էլ ավանի բաժանմունք։ Բաժնից ու բաժանմունքից օպերատիվ խմբեր մեկնեցին դեպքի վայր՝ ծառայ Վաղբյուրի փողոց։ Տանտերերը դեռ ուշքի չէին եկել կատարվածից։ Արագ անցկացված օպերատիվ զրույցի ընթացքում դուժողները պատմեցին, ինչ է եղել։ Նկարագրեցին, որ 3 հոգի ձեռնոցներով դիմակավորված, ատրճանակներով ու դանակներով զինված ժամը 00:30-ի սահմաններում նկուղի եվրոպատուհանը տեխնիկական միջոցների գործադրման բացելով մուտք են գործել իրենց առանձնատուն, սպառնացել եւ հափշտակել են ոսկյազարդեր, ժամացույցներ, կանխիկ գումար, օծանելիքներ, բջային հեռախոսներ, հետո Բաքու կայանված տանտիրոջ ավտոմեքենայով դիմել փախուստի։ Դուժողները նաեւ մանրամասը նկարագրեցին ավազակների արտաքինը, հասակները, հակուսները, բոլոր այն մանրամասները, որ հասցրել էին նկատել։ Հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու ակնկալիքով որոշվեց սանրել տարածքը։ Օպերատիվ խմբերը շարժվեցին միանգամից մի քանի ուղությամբ։ Մտնում էին նույնիսկ ամենախուլ փողոցները, փակուղիներն ու նրբանցքները։ Որոշ ժամանակ անց հենց ամենախուլ մի տարածքում օպերատիվ խմբերից մեկը նկատեց կասկածելի անձի։ Մեքենով գալիս էինք այս փողոցով, տեսնելով մի կասկածելի անձի, որը նման էր դուժողի նկարագրած անձին, սպորտային համազգեստով եւ սպորտային կոշիկներով, կանգնեցեցինք ավտոմեքենան, որպեսզի նրան ստուգենք, նա դիմեց փախուստի։ Այնուհետև մենք վազեցինք նրա հետևից, նա մտավ շենքի արանքը եւ կորցրինք մեկ մեր տեսադաշտից, կապվեցինք ղեկավարության հետ եւ նշեցինք, թե նա որ կողմ է փախել։ Փնտրող մյուս խմբերն էլ մոտեցան նշված վայրին։ Քիչ անց կասկածելին դուրս գալով շենքերի արանքից կրկին հայտնվեց ոստիկանների տեսադաշտում։ Կրկին շենքի մոտ նկատեցինք նշված անձին, հետապնդեցինք նրան, նա անցավ վազելով անցավ փողոցը եւ քանի որ այդ ժամանակ այնտեղից եկավ մեր մյուս խումբը եւ կդրեց նրա ճանապարհը, նա այլևս փախուստի տեղ չունեց եւ մտավ սուպերմարկետ։ Այդ ժամանակ ես անմիջապես փակեցի մյուս մուտքը, որպեսզի նա չդիմի փախուստի։ Կասկածյալի հետևից սուպերմարկետ մտած ոստիկանները ֆիզիկապես պատրաստված էին ու արագ։ Սուպերմարկետում վնասազերծվեց եւ առավոտյան ժամը 5-ին ավազակային հարցակում կատարելու կասկածանքով ոստիկանության նոր-նորքի բաժին բերման ենթարկվեց Երևանի Նորագյուղ թաղամասում հաշվառված Արարատի մարզի Գեղանիստ գյուղի բնակիչ 1995 թվականին ծնված Արմեն Ավաքյանը։ Անձնական զնության փակին եղած սպորտային վերնազգեստի աջ կողային գրպանից հայտնաբերվեց դեղին երանգի օվալաձև զարդ, սև ունի գախնի փականով դանակ, անդրավարտիքի գրպանից նոկիա տեսակի բջային հեռախոս, իսկ ուսապարկում օծանելիքներ, ակնոց, արձանիկ, զարդատուփեր, ժամացույցներ, բաժակներ, տարբեր զարդեր։ Ձեռնարկվել են մի շարք քնչական գործողություններ, մասնավորապես 3 այլ դիմակավորված անձանց հետ Արմեն Ավաքյանը ներկայացվել է դուժողների ճանաչմանը, ովքեր ճանաչել են Արմեն Ավաքյանին նրա հագուստներից եւ ձայնից։ Դուժողների ճանաչմանը ներկայացվել նաեւ Արմեն Ավաքյանի անձնական խոզակցությամբ արգրաված ապրանքատեսակները, դուժողները դրանք ճանաչել են եւ հայտարել, որ պատկանում է իրենց։ Արմեն Ավաքյանի անձնական խոզարկությամբ արգրաված դանակը նույնպես ներկայացվել է դուժողների ճանաչմանը։ Նրանք ուշադիր զննելով դանակը հայտարարել են, որ դա նույն դանակն է, որով սպառնացել են իրենց։
Armen Avakyan'ի անձնական խուզարկությամբ հայտնաբերվածը մոտավորապես այսպես ասած աչքաչափով 1/3-ն է այն ամենի, ինչ այդ գիշեր հափշտակվել էր Ծարավ աղբյուրի վերոհիշյալ առանձնատնից։ Նույն օրը դժողների ավտոմեքենան հայտնաբերվել է Կոտայքի մարզի Մայակովսկի գյուղում, ամբողջական եւ սարքին վիճակում։ Դեպքի արդիվ քրեական օրենսգրքի 175 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով հարուցվել է քրեական գործ։ Արմեն Լևոնի Ավակյանը ձերբակալված է։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրա հանցագիսների ինքնությունները ճշտելու եւ հայտնաբերելու ուղղությամբ։ Շարունակում ենք թողարկումը։ Ոստիկանությունը կոչված է պայքարելու ամեն մի անօրինականության դեմ, նաև անօրինական զենքի, դրանք ապօրինի ձեռքբերողների, կրողների ու կիրառողների դեմ։ Ապացուցելու կարիք չկա, որ ապօրինի ձեռքբերելուն, պահելուն ու կրելուն սովորաբար հետևում է կիրառումը։ Հենց այդ կիրառումը կանխելու միջոց է անօրինական զենքի դեմ պայքարը, մեր թեմատիկ էջը։ Զենքը պատերազմի գործիք է, սակայն ոմանք խաղաղ կյանքում այն կախում են գոտուց և իրենց զիլ տղա զգում։ Էլ չգիտեմ, որ այդ զիլը քրեորեն պատժելի է։ Նախորդ դարի վաղ 90-ականների Ռուսաստանի մասին պատմող սերիալներից հետո Հայաստանի Հանրապետության որոշ քաղաքացիների թվաց, թե սև մեքենան, սև վերարկուն ու միջին վիճակագրական ռուսական զենքն իրենց հասարակական որոշակի դիրք են պարգևելու։ Ինքնակոչ թիկնապահներն էլ կարծեցին, թե թիկունք պահելն իրենց թույլ է տալիս զենք կրել, նույնիսկ առանց թույլտվության։ Ապօրինի զենք ու զինամթերք պահողները միշտ էլ փորձում են ինչ-որ կերպ արդարացնել իրենց զենք ունենալու անօրինական ցանկությունը, բայց օրենքն էլ, որին պատկանում է վերջին խոսքը, իր ծանրակշիռ փաստարկներն ունի։ Քրեական օրենսգրքի 235 հոդվածում ասվում է. ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելը, իրացնելը, պահելը, փոխադրելը կամ կրելը պատժվում է կալանքով, առավելագույնը 3 ամիս ժամկետով կամ ազատ ազերկմամբ, առավելագույնը 3 տարի ժամկետով։ Գուցե հարց առաջանա, թե ինչու է Հայաստանում արգելվում զենք կրել։ Այն դեպքում, երբ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների պես զարգացած երկրում, այն չի արգելում և կրել, և օգտագործել։ Այո, օգտագործել։ Ըստ պաշտոնական տվյալների, Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիների ձեռքին այժմ ավելի քան 230 միլիոն միավոր զենք կա, այդ թվում ռազմական տեխնիկա։ Օրինակ, Կալիֆոռնիայի նախկին նահանգապետ և Հոլիվուդյան աստղ Արնոլդ Շվարցնեգերը ձեռք է բերել այն տանկը, որը վարել է իր ծառայության տարիներին։ Զենք զինամթերքի օրինական շրջանառությունն էական օգուտներ է բերել ԱՄՆ-ին, թե 2012-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոնեքթիքուտ նահանգի դպրոցներից մեկում 21 երիտասարդն իր զենքով սպանեց 28 հոգի, զոհերն առավելապես երեխաներ էին։ 1999 թվականի ապրիլին Կոլորադո նահանգի Կոլոմբիանա վարժարանի 20-ներ հրացաններով ներխուժել էին հարազատ դպրոց, վիրավորել 37, սպանել 13 աշակերտի ու ուսուցչի։ Ընդամենը 2 օրինակ տասնյակ համանման դեպքերից, մեկնաբանությունների կարիք կարծում եմ չկա։ Հայաստանում զենքի նման զանգվածային կիրառման դեպքեր բարեբախտաբար չունենք, իսկ այլ իրավիճակներում ապօրինի զենքի օգտագործման դեպքերը գրեթե 100%-ով բացահայտվում են, և դրանում իրենց ծանրակշիռ դերն ունեն Հայաստանի Հանրապետության ոստիկանության փորձագիտական վարչության մասնագետները, որոնք իզորու են բացահայտել, թե ով, երբ և որքան է կրակել այս կամ այն զենքից։ ՝ 2014 թվականի առաջին եռամսյակում փորձագիտական վարձույթ է ներկայացվել շուրջ 200 միավոր տարբեր տեսակի դրամաչափի զենքեր։ 100-ից ավելը, մոտ 110 հատ ակուսափող զենքեր են, որոնցից կատարվել են համապատասխան փորձարարական կրակոցներ, և դրանց արդյունքում ստացված պարկուճներն ու գնդակները առանձին-առանձին ստուգվել են չբացահայտված հանցագործությունների գնդակապարկուճադարանով։ Ստուգման արդյունքում 8 թգրական գործով հաստատվել է համընկնում, այսինքն բացահայտվել է հանցագործությունը, իհայտ եկել է թե հանցագործները, թե գործադրված զենքը։ Առաջին հայացքից դժվար է պատկերացնել, թե ինչպես են ոստիկանության մասնագետները տալիս բոլոր հարցերի պատասխանները, սակայն ամեն ինչ ակնհայտ է։
Երբ զենքը ներկայացվում է փորձաքննության, դա կլինի հանցագործի մոտից արգրաված, թե կամավոր հանձնված, փորձագետի կողմից հետազոտում է զենքը, թե ինչ է իրենից ներկայացված այս դեպքում ատրճանակը, այն գործարանային արտադրությանը, թե ինքնաշեն, գտնվում է սարքին վիճակում, թե արդեն անսարք է, հետազոտվում են դետալները, մեխանիզմները, եթե պիտանի է կրակելու համար, Վերջինիս կատարվում են փորձարական կրակոցներ համապատասխան տրամաչափի փամփուշտներով։ Համատական հետազոտություն իրականացնելուց հետո մարադիտակով նմուշները մուտքագրվում են ՏԱԻՍ համակարգ, այնուհետև հետազոտությունը իրականացվում է այս համակարգի միջոցով։ Համակարգում առկա են հաշվառված նմուշներ եւ թույլ է տալիս այս համակարգը առավել մանրամասնորեն վերհանել պարկուշների կամ գնդակների վրա արկա զենքի կողմից թողնված հատկանիշները եւ դրանցով կատարել նույնացում։ Վերջում կրկին հիշեցնենք, եթե ունեք ապօրինի զենք ու զինամթերք, հնարավորինս արագ հանձնեք ոստիկանությանը, այդ դեպքում կազատվեք քրեական պատասխանատվությունից։ Այնպես որ ապօրինի զենք ձեռք բերելուց, կրելուց եւ կիրառելուց առաջ հիշեք, որ բացահայտումն ու պատիժը անխուսափելի են։ Ոստիկանության զորքերի ծառայության խնդիրներից է հատուկ եւ կարեւորագույն օբյեկտների պահպանումն ու հատուկ բեռների տեղափոխման անվտանգության ապահովումը։ Ծառայությունն անթերի կատարելու զորքերի ֆիզիկական, մարտական ու հոգեբանական պատրաստվածության մակարդակը մշտապես բարձր պահելու համար պարբերաբար անցկացվում են տարատեսակ զորավարժություններ։ թվականի պատրաստության պլանի համաձայն 10.01, 10.31 և 10.43 զորամասերի ծառայողների մասնակցությամբ ապրիլի 17-ից 23-ն անցկացվեցին շտաբային մարզումներ և մարտավարամասնագիտական զորավարժություններ։ Թեման՝ հատուկ կարևորագույն օբյեկտի պահպանության և պաշտպանության կազմակերպման ժամանակ հավանական հակառակորդի դիվերսիոն, հետախուզական խմբի հայտնաբերումն ու ոչնչացումներ։ Զորավարժությունների նպատակներ. Կատարելագործել արտակարգ իրավիճակների ժամանակ ստորաբաժանումների հատուկ գործընթացների ղեկավարման գործում հրամանատարական կազմի ունակությունները, հասնել ստորաբաժանումների միջև ներդաշնակ գործողությունների ապահովման ու անձնակազմի բարձր հոգեբանական հատկանիշների ձևավորման։ Յոթօրյա զորավարժությունը բաղկացած էր 3 փուլից։ Անձնակազմը հանդերձավորված էր համապատասխան համազգեստով և միջոցներով, իսկ փոխադրամիջոցները մարտական և հատուկ տեխնիկան հանվել էր անհրաժեշտ ելման բնակից երթի համար։ Զորավարժության ժամանակ բոլոր ծառայությունները ցուցադրեցին բարձր մարտական պատրաստվածություն և գործեցին հմտորեն, պատշաճ կերպով լուծելով իրենց առջև դրված խնդիրները։ Բավական արդյունավետ գործեցին նաև զորամասերի շտաբները, որոնք նորմատիվային ժամանակահատվածում պատրաստեցին զորավարժության անհրաժեշտ փաստաթղթերն ու հրաման կարգադրությունների միջոցով հստակ իրականացրին զորքերի անհրաժեշտ համագործակցությունն ու ղեկավարումը։ Մեկ շաբաթյա զորավարժությունները ցույց տվեցին, որ ոստիկանության զորքերի զորամասերում ընթացող բարեփոխումներն ուղեկցվում են ծառայողների մարտավարամասնագիտական մակարդակի կատարելագործման ուղղված աշխատանքներով։ Կարող ենք վստահորեն փաստել, որ ծառայողների մարտական պատրաստությունը հաստատուն հիմքերի վրա է։ Անձնակազմը պատրաստ է անմնացոր ծառայել հայրենիքին և լիարժեք կատարել մարտական խնդիրները։ Զորավարժության ավարտին ոստիկանության զորքերի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գնդապետ Բակուր Աղաջանյանը գոհունակություն հայտնեց գործողությունների վերաբերյալ և նախանշեց հաջորդ վարժանքի խնդիրներն ու նպատակները։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, դուք կարող եք դիտել ևս մեկ տեսանյութ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։Ապրիլի 25-ը յուրահատուկ էր մեր կրթական համակարգի համար։ Հանրապետության 1420 դպրոցներում նույն ժամին դասարաններ մտան ոստիկանության ծառայողները, ոստիկանության կոլեգիայի անդամներ, ստորաբաժանումների ղեկավարներ, բարձրաստիճան սպաներ, որոնք ոչ միայն ի պաշտոն է, այլև առաքելությամբ կոչված են լինել երեխաների կողքին, նրանց հետ, նրանց մեջ։
Ոստիկանի այս մուտքը դպրոց կոչվում է, դասը վարում է ոստիկանը։ Ավելին, օրն է այդպես կոչվում, քանզի ողջ օրը եւ աշակերտների ու մանկավարժների եւ ոստիկանների համար հագեցած է սպասված հանդիպման ոգով։ Այնուհետև ոստիկանությունը սկսել է բարելավումների բուրըն գործընթաց, կատարվածներից որն է համարում արդեն կայացած։ Ամենակարևորը, որ ողջունը ոստիկանի հոգեբանությունը։ Ոստիկանական դասերը, որ արդեն հրաշալի ավանդույթ են, լրջագույն հոգեբանական ու գործնական արժեք ունեն։ Պատանիներն ու աղջիկներն այն տարիքում են, երբ հարցերն ավելի շատ են, քան պատասխանները, և նրանք որոնում են այն մարդուն, որին կվստահեն իրենց երազանքը, փնտրտուքը, նաև մտահոգությունն ու տագնապը, միասին պատասխաններ գտնելու, միասին ապագան տեսնելու վստահությունն ու պատիվը։ Գալիս եմ այսօր ոստիկանության պետի ուղերձով։ Ինչ մասնագիտություն կընտրեք, եթե ոստիկան չդառնայիք։ Ոստիկան։ Այսօր հավատի ու վստահության, բարեկամության ու ընկերության, կյանքով հարստացած փորձի ու կյանք մտնողի հասունացող խորհրդացության օրեր հանրապետության ավագ դպրոցներում։ Օրեր ոստիկանի ազդեցիկ ու վստահելի կերպարի և որպես մարդ ու քաղաքացի կերպավորվող պարմանու հանդիպման։ Եվ հանդիպումը կայացավ, դասը վարում էր ոստիկանը։ Պարզապես հարցեր չէր, որ տալիս էին երեխաները։ Պարզապես պատասխաններ չէին ստանում համազգեստավոր մարդկանցից։ Կյանքի դասեր, անցյալի և ապագայի դաս, սխրանքի և ազնվիրության դաս, որ տալիս էին այդ սխրանքի գրողները և առնում էին նրանք, որ վաղն են սխրանք գործելու։ Կյանքի դասը ոստիկանն էր վարում այսօր, և հազարավոր աշակերտների, մանկավարժների, ծնողների համար նյութականացավ, ծառայելով օրենքին, ծառայում ենք ժողովրդին բանաձևը, որպես ոգու, կամքի, իմաստության ծառայություն ապագայի տերերին, որ մեր երեխաներն են։ Երեխաները հրաշքենի սկզբան է, իսկ ոստիկանն այսպիսի յուրաքանչյուր հանդիպումից ավելի խոհուն, տեսունակ, կոչված, այսինքն ավելի ոստիկան է դառնում։ Այս պայծառ խորհրդով անցավ ոստիկանության ու դպրոցի օրը ապրիլի 25-ին, իսկ հետո սպասումն է, երբ դարձյալ կհստակվեն պարմանու հարցերը ու ոստիկանը կպատասխանի դրանց իր ամենօրյա աշխատանք սխրանքով, մինչ նորից կհանդիպեն ներկան ու ապագան, մինչ նորից դասը կվարի ոստիկանը։ Սատար դուք դարձակ Եվ եկակ ու հասակ միշտ պատրաս Իմեզ լուր կարուցվեց մի հսկա Մի բանակ, որ պատրաստ է անվար Ապություն ամենով, ամենք իր ամենք կա Եվ ույսի ավատի մեզ մաշվար Stuck there.
Հաղորդման գործընկերն է Ellipse ընկերությունը։ Ellipse 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։